Այս բանակի 20-ամյակի նախորեին Վանաձորի Թիբուտ միջնակարգ դպրոցում տոնական միջոցառում էին կազմակերպել, որին ներկա են Վանաձորի պաշտպանական մարզատեխնիկական հասարակական կազմակերպության խորհրդի նախագահը, Վանաձորի վետերանների խորհրդի անդամներ եւ զինվորներ։ Միջոցառման ընթացքում դպրոցի աշակերտները երգի, պարի ու ասմունքի միջոցով ցույց դրեցին դպրոցում ձեռք բերած ռազմահայրենասիրական գիտելիքները։ Ցուցադրական մարտով հանդես եկան նաեւ զինվորները։ Չդադարող ծափեր ու անընդհատ հնչող շնորհավորանքի խոսքեր, որից հետո միմյան շնորհակալագրեր հանձնեցին հյուրերն ու դպրոցի տնօրինությունը։ Դպրոցի Ողմից շնորհակալագրեր եւ նվերներ հանձնվեցին նաեւ ներկա զինվորներին։ Ուզում եմ շնորհավորել մեր բանակի զինվորից ինչեւ գլխավոր հրամանատար, բոլոր սպաներին, բոլոր զինվորներին։ Ուզում եմ կամենալ իրենց, որ երբեք մարտական զինամթերք չօգտագործվի, այլ միայն ուսումնական վարժանքներին լսվեն կրակոցներ, որպեսի երկինքը լինի խաղաղ եւ մենք իրենց տեսնենք ողջ, առողջ եւ մեր թիկունքը միշտ իրենցով լինի ամուր։ Այս եւ նմանատիպ միջոցառումների շնորհիվ դպրոցներում աշակերտների մեջ ծերմանվում են հայրենասիրություն ու ռազմական դաստիարակություն։ Լսելով հայրենիքի ապագա պաշտպաններին, կարելի ասել, որ միջոցառումները տալիս են ցանկալի արդյունք։ Եմ շնում հայոց բանակը, ես դառնալու եմ ապագա զինվոր։ Ես որ մեծանամ ուժեղ զինվոր եմ դառնալու, ծառայելու Հայաստանի Հանրապետությանը։ Միջոցառման վերջում հատուկ գնդի վետերաններն ու դպրոցի տնօրենը ծաղիկներ դրեցին զոհվածների հիշատակին կառուցված հուշաքարին։ Սարգիս Գոգորյան, Արտակ Բրուտյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։